ստացել է, որն է կարելու է մոտիվացիոն, մաքրության վիդեո հոլովակ։ Ասել է թե ուբորկայի վլոգ, որը ձեզ կմոտիվացնի, որ դուք էլ սկսեք ուբորկան, եւ այս ուբորկային հարիր տեսքով էլ, ու я не заморачивала вас, честно говоря, սիրունանամ, որովհետեւ ես պատրաստվում եմ հիմա տքնաջան աշխատել, քրտնել, տանջվել, կարևորը ռեզուլտատը լինի նաֆեստո։ Դեջ գնացինք։ Ես երկար եմ մտածում ֆորմատը ոնց նկարեմ, խոսելով, պատմելով, հետո հասկացա, որ երևի ամենաճիշտը կլինի, որ դուք ուղղակի վիդեո նայեք, ես հետո ազվուճ կանեմ, հա, որ շնչահեղ չխոսամ, ես հիմա բրդում եմ։ Հասկացանք։ Մի խոսքով ձեզ բարի դիտում, վերցում եք թեյ, սուր, նստում եք ու վայելում եք։ Գնացինք։ Սկսում եմ մաքրությունը կոշիկների դարակից։ Այստեղ իհարկե խայտ առակ թափթփված վիճակ է, որովհետև ինքը տեղը փոքր է, կոշիկները շատ են ու ստիպված էսպես իրար կխիլեցվում են այդ կոշիկները։ Բնականաբար կմաքրեմ դարակները, որից հետո ամեն ինչ նույնությամբ, նույնությամբ մի քիչ ճոխեմ ասում, միգուցե փոփոխություններ անեմ, բայց կփորձեմ դասավորել։ Հանցնում եմ դասավորման պրոցեսին, Արտաշեսս ինչպես միշտ կողքս է, փորձում է օրիգինալ բաներ անել, հակել է երկարաճիտ կոշիկս։ Ես իհարկե շոկի մեջ եմ, հանում եմ հակից և փորձում եմ դա նույնպես տեղավորել։ Ցույց եմ տալիս այստեղ կոշիկներ, որոնք պատրաստվում եմ դուրս գրել, երկրորդ կոշիկը, որը պիտի դուրս գրեմ։ Լինում են չէ կոշիկներ, որ համափսոսում ես դուրս գրես, համ էլ զգում ես, որ արդեն որերորդ տարին է դու իրենց չես հագնում։ Դավիս կոշիկները փոքրացել են ուստի եւ դուրս են գրում նույնպես։ Այստեղ մի երկու բանկա ձեռքի հետ մաքրեմ։ Արտաշեսի կոշիկները երկար մտածում էի դուրս գրեմ թե չէ, բայց հասկացա, որ մի քանի տեղից պոկված է ու դուրս գրեցի։ Սա այն ընդհանուր տեսքը, ամենաշատ հագնող կոշիկները թողել եմ դրսում, մի հատ էլ ընդհանուր մաքրենք դարակը։ Սա այլ ընդհանուր են կոշիկները, որոնք ես դուրս գրեցի։ Ցույց եմ տալիս այս խառնաշփոթը, հիմա կփորձենք սա նույնպես մաքրել ու դասավորել։ Յանային նվիրած օրացույցներ մեր ընտանեկան նկարներով։ Դույլը, շորը, անցանք գրապահարանին։ Այստեղ իհարկե կատաստրոֆա էր, ամեն ինչը խառնված, ամեն ինչը թափթփված, ես ոչ չգիտեի ինչից սկսել, ոնց սկսել, բայց մի բան հաստատ գիտեի, որ այլևս այդ անկանոն վիճակը չէի կարող տանել։
Միատ անպայման ուզեցի լավ մաքրեմ ես արգանայզերս, իրեն շատ եմ սիրում, մինիստորից եմ առել ու շատ քիչ ա լինում, որ ես ինչ-որ բան արտնեմ ժամանակի ընթացքում իրենից չհոգնեմ, սա այդ դեպքերից է։ Խնդրեմ, սա էր վերջնական տեսքը, Յանայի նվիրած արգանայզերը և մոմը իրենց ուրույն տեղը գտան ու գեղեցիկ տեսք հաղորդեցին գրապահարանին, սա Արտաշեսի գրքերի համար, առանձնացրեցի, մտածեցի այդպես ավելի ճիշտ կլինի։ Անցանք սրբապատկերներին, իհարկե մաքրում եմ, սրբում եմ և վերստին դասավորում եմ։ Օրենի հատվածը այդքան չեմ ձեռնահարում, որովհետև ինքը գիտի ոնց դասավորի, որ իրեն ավելի հարմար լինի, ավելի շատ օգտագործվող գրքերը արջևում են դրվում, ավելի քչերը հետևում, դրա համար ուղղակի փոշիները մաքրեցի և մի երկու բան, որը տենց ակնառու շեղված թեքված էր, փորձեցի ուղղել։ Հայրիկիս նկարը նկատել եմ, որ արևի շողերի պատճառով գունազրկվել է մասամբ, այն մյուս տանը, որ ապրում ենք, այդտեղ է եղել, որովհետև արևը ուղիղ ընկնում էր այն հատվածում, որտեղ դրված էր նկարը։ Անցանք այս հարկանիներին, այստեղ հիմնականում սրբիչներ, անկողնային պարականներ են, հաճախ այստեղ խառնաշփոթ լինում, դրա համար շուտ-շուտա պետք լինում էր իրեն կարգի բերել, սա էլ փորձում եմ ցույց տալ, դավս խանգարում է, մի խոսքով սպրոցներ, նմանատիպ այլ բաներ, անկողնային պարագաների մի մասը, այլ դարակում ամբողջը չի տեղավորվում ու իմ ռոթիկս։ Անցանք աշխատասեղանին, այսպես կարելի ասել, մաքրեմ մի հատ համակարգիչս, իմ աշխատանքային գործիքը, որը միշտ կերտոտվում է մատնատեղերից։ Օրենի խնդրում եմ, որ իջացնի տպիչ մեքենան, որպիսի տակը կարողանամ լավ մաքրել, ու միշտ էսպես էս կողմ եմ անում, որ տակը մաքրեմ, ուզեցի մի հատ նորմալ մաքրեմ։ Եվ իհարկե տպից սարքը նույնպես փոշոտվել էր ու մաքրման կարիք ուներ, իմ ճնճղուկը ինձ օգնում է կամ էլ խանգարում է, ամեն դեպքում որ կողքիսը արդեն հաճելի է։ Տարակների թափթփված վիճակն եմ ուզում ներկայացնել, դոյ պոսլի եմ անում, սա էլ արդեն հիմա կտեսնեք հավաքված վիճակը։ Հա, ընթացքում ցույց տվեցի, որ սպաստավկաներն եմ հանել, որ խորինը սուրճը չդնի գրա պահարանի վրա ու հետքեր չմնան։ Եկեք արդեն ցույց տամ պոստի տարբերակը, փորձեցի հնարավորինս կոմպլեկտավորել։ Դավիթ առիթը բաց չի թողնում իհարկե։ Անցանք սերվիսին, մաքրում եմ արձանիկները, փորձում եմ տեղավորել, ինչ-որ նոր շունչ տալ, տեղափոխություններ անել, մի խոսքով մենք կանայքս սիրում ենք, չէ, այդպես, այստեղից ենտեղ, ենտեղից ենտեղ, թարմության պակաս ենք ունենում երբեմն։ Անցանք մյուսին, մտածում էի ապակեղենը հանեմ, մաքրեմ, հետո հասկացա, որ չէ, փոշի համարյա թե չի դրել, այնպես որ ծուլիկաբար միայն այն հատվածները մաքրեցի, որոնք բաց են, ազատ են ու ապակի չկա դրված, ինչպես նաև բնականաբար պիտի մաքրեմ ապակին, որովհետև Արտաշեսն ու Դավիթը պահը բաց չեն թողնում և իրենց փուճուրիկ մատիկները տպտպացնում են ապակու վրա։ Իդեպ, շորը, որ կտեսնեք իմ ձեռքին, տարբեր տեղերում եմ օգտագործում, բայց օգտագործելուց առաջ ես իրեն ժավելաջուր եմ դնում, աղտահանում եմ և նորից շարունակում եմ այլ նպատակով օգտագործել։
ուակինքը այնքան լավ է մաքրում, որ արդեն մի քանի տարի է ես ինքն չեմ կարողանում ազատվել։ Ահա, անցանք դիվանին, դիվանի վրա ինչ փշուրներ ասես, որ չկան, դաժե նկատեցի, որ Արտաշեսը հասցրել է գրել, բայց բարեբախտաբար ացիտոնով մաքրեցի, ինչ որ հետքեր կային եւս սպիրտով ացիտոնով փորձեցի մաքրել։ Անցնում ենք ջահերին, խորենը օգնում է, որպեսզի քանդենք։ Այստեղին ուղակի պետք է սրբել, քանդելու կարիք չկա։ Ննջասենյակին է եւս պետք է հանենք, որ մենք եկանք տուն, ջահերը դրել էին ու ես նկատել էի, որ սրբած չեն ուղակի, այդպես դրված են, բայց ծուլացել էի ու չէի մաքրել եւ որոշել էի, որ մյուս ուբորկայի ժամանակ կանեմ, այդպես էլ արեցի։ Նույնպես մեր կացավ մեր հյուրասենյակի ջահը, որենը մաքրում այն հատվածները, որոնք չեն քանդվում, եւ արդեն հետ ենք ամրացնում հերթով բոլոր ջահերը։ Տեսեք ինչպես է մաքրվել։ Ես այնքան բավականություն եմ ստանում այս ամեն ինչից, դուք ուղղակի չեք կարող պատկերացնել։ Վերջ։ Երբ կտանը կատաղամարտով, որ ամեն ինչից գլուխ հանում, դա հրաշալի է։ Հաջորդ պունկտը վարակույրներ հանելն էր եւ կարնիզները մաքրելը։ Խորենը բարձության հետ կապված յուրաքանչյուր հարց իր վրա է վերցնում։ Ես էլ անցնում եմ պատուհանները մաքրելուն, չնայած խորենին չի թողնում մաքրեմ, բայց դե ես չեմ կարող չխառնվել այդ պրոցեսին, որովհետեւ վիդիտի լի մատնահետքեր եմ նկատում կամ ինչ-որ ոչ իդեալական վիճակ։ Պատուհանագոքեր իրենց վրա լականեր են պահում, ինչից ես նյարդ հայնանում եմ, բայց ոչինչ, ինչ անենք, մեր ձեռը ճաշ չկա, պատուհանները բերում եմ իդեալական վիճակի, խորենն է բարձրանում է, որպիսի հյուրասենյակի վարակույրը եւս հանի։ Դուք չեք պատկերացնի, ինչ կռիվ է գնում այս պահին մեր տանը։ Աննա, դու մի վարձացի խորիթող, ես բարձրանամ, Աննա, դու կընկնես, ես չեմ ընկնի, պատուհանի ես կլվամ, չէ, ես կլվամ, ռատատատիտատատիտատատամ, վերջում հաղթում է Աննան եւ բարձրանում է, լվանում է աստիճանը եւս պետք է մաքրենք, ինքն էլ չէ, մարդ ինքն էլ ուզում մաքուր լինի, յա։ Ազվուճկայի ընթացքում, եթե ձայներ լսեք, դա խորիկն է, հյուրասենյակում պատրաստվում է վաղվա իր դասին, դպրոց պիտի վաղը գնա, այնպես որ սորի, այստեղ հանում ենք նաև խոհանոցի վարակույրը, արդեն գիշեր է, ես կասեի ուշ գիշեր է, բայց քանի ժամանակ ունեինք մեքենան լվացքի միացնելու, որոշեցինք պահը բաց չթողնել եւ միացնել, գիտե ժամը 9-ը կլիներ։ Այստեղ ես իմ շատ սիրելի հեղուկն եմ լցնում, որպեսզի լվանամ, շատ չենք լցնում, որ չփրփրի դուրս գա։ Իդեպես հեղուկը խորհուրդ եմ տալիս ընտիրությունը, շատ էկոնոմնի ու շատ լավը։ 600 եմ դնում աբառոտը, որ շատ չքամի ու չճմրթի, եւ հետո ես թաց եմ սիրում կախել, ինքը կախած վիճակում ուղղվում է։ Խորենը այստեղ սյոտակի որոշեց, որ ինքը պիտի մաքրի, որ վախեցավ ինձ թողնել այս բարձրության վրա, բայց իհարկե ես չկարողացա հանգստանալ եւ իրենից անմիջապես հետո թռա սեղանի վրա եւ անցա պատուհանի մյուս փեղկերը մաքրելուն։ Այդ ընթացքում պտտվում են մեր վարակույրները, ես հաճույք եմ ստանում այս փրփուրը տեսնելիս, որովհետեւ զգում եմ, որ մաքրվում է։ Այստեղ ես գոհ եմ, որ հաղթեցի խորենին, բարձացա իմ գործը արեցի, խորենը շատ սոված էր, մի բան կերավ, սա էլ պատուհանների մաքուրի վիճակը։ Անցնում ենք պարերին, եթե պարեր ճիշտ ասեմ, արանքներով, ուղնուծուծով մաքրում ենք, որպեսզի ոչ մի փոշեհատիկ չլինի, Դավիթը սոսինձա թրցրել եւ խաղում այդ սոսնձով։ Իհարկե կացան, նույնպես պետք է մաքրել։ Սոդա կոգնի ամեն հարցում, այս անգամ այմ ու բորկայի անբաժան մասնիկներ սոդան, սեղանը որոշեցի միատ սոդայով մաքրել, որտև ենպիսի մաներ, մուներ, հետքեր կային, որոնք կարիք կար հեռացնելու, և իմ մոտ ստացվեց ոնց որ եմ պլանավորել էի։ Չեք պատկերացնի ժամը քանիսին եմ անում ես ազվուճկան, բայց չէի կարող չանել, ուզում եմ անել, որ հնարավորինս շուտ տեսնեք այս վիդեոն։ Պրտում ենք, պրտում։
Դու մենք անցանկաթորների ինքանի որ Դավիթը ճաշուտում է ինքնուրույն ինքը իր թաթիկները հաճախ ակսում աթորին ու չնայած ամեն ճաշից հետո ես կտորով մաքրում եմ աթորը, բայց միևնույն է այս աթորը ունի շատ այնպիսի մատերիալ, որը իր մեջով հավաքում, հա, դրա համար պետք էր մի հատ գուկայով օճառով մաքրել։ Հետ են կախում վարակույրները, մի քիչ ճմրթված են, եթե կնկատեք, բայց դրանք ուղղվելու են, դրա համար էլ հենց աբարոդը թույլ էի դրել, որ լրիվ չքամվի, հա, ճմրթորվի, որին այստեղ բողոքում է, թե ես իմ ձևա, ես ոնց կախեմ, լա-լա-լա, տապալյա, անցնում ենք ննջասենյակին և հյուրասենյակին, ես կոհեմ, բարակույրներս իդեալական մաքրվել են, կարտերը, ճղրտերը դավա, փորձում եմ հավաքեմ, որպեսզի անցնեմ փոշեկուլով տունը մաքրելուն, ու որ կան ու որ կա, բայց եթե փոշեկուլ արված չի, ոնց որ արածդ գործը չերևա։ Դավիթն էլ փորձում է օգնել, անցանք պիլեսոսին, մի հատ տները մաքրում են, քանի լրիվ 12-ը չի եկել ու մեր հարևանները կամ ողոք են, քանի որ առավոտից ես գործ եմ, ննջասենյակ չի էլ հասել մտնել, հիմա մտնում ենք խառնաշփոթը մի հատ կարգի բերելու, այս բարձը որոշել եմ դեննետեմ, որովհետև ինքը փչացել է, տեսքից ընկել է, բայց իր մեջ ինձի փոնը որոշեցի պահեմ, որ այս երկու բարձերը, որոնք հիմա դուք տեսնում եք, ավելի պլոտնի դարձնեմ, այսինքն կիսեմ երկու բարձերի մեջ, հիմա միջուկները հեռացնում եմ, որպեսզի բարձերը լվանամ, ամեն մեկի միջուկը առանձնացնում եմ առանձին դոկրակի մեջ, կապում եմ, որպեսզի հետո չխառնեմ, Արտաշեսս օգնում է իմ պամոշնիկը, ինչպես ինքնասիրում ասել, ես արդեն հոգնած, սատկած եմ, բայց դեռ փորձում եմ պայքարել, հաջորդ բարձին ենք անցնում, մերջ ծալում ենք և գցում ենք լվացքի մեքենան, վաղը արդեն կլվամ, հետևում ստուկ տեսնում եք խառնաշփոթ իրավիճակ, այստեղ Ռեմբոանան գործի ադնում իրա ուժը, ճղում ենք, պատրում ենք, թափում ենք, Դավիթը լույսի հետ է խաղում, այստեղ փոխում եմ անկողնային պարագաները, Արտաշեսից հետ էլ զրուցում ենք ձեռքի հետ, իրամոտ հիմա հարցերի շրջանը, անդադար հարցեր է տալիս, և այդ հարցերը կարող են լինել ամենախելացից, մինչև ամենաանհեթեթը, սա վերջնական տեսքն է, սա էլ սավանը, որ պիտի փոխեմ, օբլես, սա ինձ նվիրել էր Արմինե ծնունդիս և ես որոշել եմ վերջապես նկարներ հանել ու կախել, միասին կորոշենք որտեղ են կախելու, նկարները արդեն ընտրել եմ, շուշաթուղթ, իմ հետևորդներից մեկը կոմենտներում խորհուրդ էր տվել, որ զուգանի միջին նալյոտը կարող ենք անել 0 շուշաթղթի օգնությամբ, 0 չեր եղել, խորենը 1-ն էր վերցել և հիմա անցնում ենք բաղնիքի խառնաշփոթը վերացնելուն, և ես կիրականացնեմ իմ երազանքը, կմաքրեմ զուգանի միջին նալյոտը, որ այլևս չնյարդայնանամ այն տեսնելուց, ուժենք հավաքում և անցանք գործի, սա արդեն հաջորդ օրնայի դեպ, վերցնում ենք ձեռնոցները և տեսնում եք այստեղ, չմտածեք, սա այն կեղտը չի, ինչ որ ձեզ թվում է, սա այդ մաքրած նալյոտի հետքերն են, փորձում եմ մի հատ ստուգել ինչ է, ինչ չի, տեսնում եմ, որ մի քիչ էլ կա, մոտ կես ժամ պրտելուց հետո արդյունքը արդեն գոհացուցիչ է, ես այստեղ պարում եմ ուրախ երջանիկ, քիչամնու խորիկին փաթաթվեմ, շալակը թրջեմ երջանկությունից, բայց չեմ անի խորենը մեղկա, վսյոտըքի ես ծանրեմ ու սպասում եմ, մինչև ինքը լվացվի դուրս գա, որ ես շարունակեմ իմ պրոցեդուրան, մինչև չպացի չի անցնելու, ես անցա գործի, Մարմնիս գելն էլ օգտագործում եմ որպես ինչ-որ բաներ լվալու միջոց, հա, ինչ անենք հիմա, հին սրբիչ ունեի, սրբիչը կօգտագործենք մաքրության մեջ, առաջինը որոշեցի մաքրել պատերը, որովհետև գոլոր չի է, էսա էնա պատերը տուժում են, մի հատ լավ պրտոտում ենք պատիկները, շատ թույն կլինի, եթե այսքան ձայնագրեմ ու վերջում հանկարծ ջնջվի ձայնագրությունը, ես չեմ ուզում դա լինի, որովհետև ես շատ եմ աշխատել ու տանջվել, շարունակում եմ մաքրել, շարունակում եմ մաքրել, ես
այստեղ մի հատ էլ եմ հիանում զուգարանի մաքրությամբ, ուղղակի ես դոնցույց չտվեցի էսթետիկայից ելնելով, բայց կատաստրոֆա էր, խորենը բարձր մասերը որոշեց, որ ինքը կոգնի ու կմաքրի, ձեռքով տվեց և այս ձողը վերև բարձացրեց, ես էլ ասում եմ, որ իջացրու են դեղ, որտեղ դրված են, ես պերֆեկցիոնիստ եմ, պիտի ամեջ ուղիղ լինի։ Մի խոսքով շարունակում ենք պրոցեսը, հագնում եմ ձեռնոցիկները, որպեսզի զբաղվեմ լվացարանով։ Դա մեզ տեսը մեզ օգնական, ի դեպ զուգանի մեջը մաքրել են շուշաթղթով, բայց ամբողջ զուգանը դեռ չեմ մաքրել, ուստի և հիմա կանցնենք նաև զուգարանին, խորենին խնդրում եմ էստեղ, որ նկարի ինձ։ Իդեպ գործեր եղել եմ, որոնք կադրից դուրս են մնացել, ուղղակի անհնար է ամեն վարկյան, ամեն արածը նկարել, հա օճառամանը, էս, էն, բանջարեղենների ամանը, հա իմ սենյակը նույնպես ամբողջությամբ չեմ նկարել պրոցեսները, ասենք դարակներ դասավորել եւ այլն, այստեղ Դավիթի պարագաներն էի լվացել, այդ լողանալու, էս բաբշե մի հատ խայտարակություն է, հիմա լվանում եմ այդ շամպուն եւ այլն, մաքրում եմ իրանց, հետո անցնում եմ այս հարկանուն, այստեղ լաքաներ կան ջրի եւ այլն, փորձում եմ դրանք մաքրել, այստեղ ցույց եմ տալիս դաժե Արտաշեսի զուգանակոնքն եմ լվացել, ամեն ինչը մաքուր է արդեն։ Անցանք կաբինկային, եթե կարելի այդպես ասել, էլի դա մեզ տեսով մաքրել եմ պոլը և ներքևի պատերը, վարակույրը ևս, հիմա իհարկե ցնցողը կպահեմ ես ամեն ինչը կտանի, հարկանին լվացված է, հիմա պիտի իրան չորացնենք։ Չորացնելուց հետո արդեն մաքրում եմ, չորացնում եմ արգանայզերները և իրենց մեջի պրոդուկտները, որոնք օգտագործում ենք հիմնականում լողանալիս։ Զուգանը մաքրեցի, պատկերացնում եք ամբողջությամբ, վերևից ներքև, անկյուններից անկյուններ, ամեն ինչ մաքրված է։ Սիրում եմ, երբ բոլոր անկյունները իմ կառավարման տակ են ու յովշիկը դամեստսա խեղդ արեցինք, մաքրեցինք, շատ հաճախ եմ յովշիկը դամեստսով լվանում, այստեղ չեմ հանգստանում, շարունակում եմ պրտել և ևս մեկ անգամ պրտել։ Անցնում ենք հայելուն և իր առաջ դրված տարբեր պարագաներին, մի լավ մաքրտում եմ։ Ձողը ընկավ, բայց չենք հանձնվում, հետ ենք դնում տեղը, մի հատել ենք մաքրում նավսյակի։ Մի հատել դրսի դուրը պրտենք, երկու կողմից մաքրում եմ, որովհետև շատ ուժեղ մատնահետքեր են իրանց վրա մնում, չգիտեմ ինչից այդպես, իր մատերիալը մատնահետքեր թողողա, գոհ եմ, շնորհակալ եմ, իհարկե բաղնիկի դուրը նույնպես մաքրել եմ և սա ընդհանուր արդեն լոգասենյակի զուգարանի վիճակն է, տեսքն է, որ ինձ 100%-ով գոհացնում է, ես ուրախ եմ, երջանիկ եմ, բավարարված եմ։ Իդեպ ես գնել եմ նոր շորեր իմ բազկաթորի համար, հիմա մենք դա կտեսնենք ինչպես է նայվում, ինչի եմ ես գույնը գնել, այլ ոչ են գույն, որը դիվանի շորնա, որովհետև չկար այդ գույնի, բայց սազում ընդհանուր տան հետ և մեր հյուրասենյակի բարձի հետ, մատերիալը հրաշալի, փափուկ, ույուտնինքի, մի խոսքով սուպեր պուպեր։ Սա էլ ննջասենյակին է, որ ավելի շուտ էի գնել ու ձեզ ցույց եմ տվել, շատ նման է իմ մահճակալի գույնին, էլի փափուկ, սիրուն, չգիտեմ, մի խոսքով երեխեքն էլ էին վաստորգի մեջ, ես էլ էի վաստորգի մեջ։
Դա վերա ռեպերտուարի մեջ է քանդել, ջարդել, փշրել։ Իսկ սա իմ դիվանջիկի շորն է, որը դուք նույնպես չեք տեսել եւ ընտրել եմ ընկույնը, որը իմ կարծիքով ամենաշատը կսազ էր դիվանի հետ։ Իհարկե կար հենց դիվանի այդ կողքերի մուգ գույնը, բայց տունը շատ կմտներ, որոշեցի ռիսկի դիմել եւ այս խաղին վերցնել ու պատկերացրեք ինձ դուր եկավ։ Կարևորը շատ փափուկ է, տաք է, մի խոսքով կարծում եմ սիրուն, դուք կոմենտներում կարող եք ձեր կարծիքը գրել, սազում է թե չէ, սիրով կընթերցեմ, կտեսնեմ։ Էլի շատ փափուկ էր, այդ ինձ շատ է գրավում, որովհետև հատկապես ցուրտ եղանակներին դա շատ կարևոր է։ Իդեպ մեր հյուրասենյակի խալիները տվել ենք լվալու, մի քանի օրից կլինի, այս վլոգում ներառված չի լինի այդ պահը, բայց հետո անպայման ցույց կտամ։ Անցանք խոհանոցին, խոհանոցում մի հատ կատաստրոֆա է, նոր գուբիչկաներ եմ առել, էլի սոդան ու անցնում եմ գործի, որոշել եմ ամբողջ սպասքը սոդայով մաքրել, հատկապես հետևի կողմում կեղտոտվում է սպասքը ու այդ ինձ նյարդայնացնում էր, ուզեցի այս ամեն ինչը մի հատ մաքրել, ինձնից տարավ ուղղակի տիտանական ջանքեր, ձեռքերս մխ կտացի նահավոր, որովհետև ձեռնոցը, որը գնել էինք, մի քիչ փոքր էր, անհարմար էր, ու ես առանց ձեռնոց մոտ 1 ժամ սոդայով ամաններ եմ լվացել, դե պատկերացրեք իմ ձեռքերի վիճակը, խոնավեցնող կրեմը ինձ օգնական։ Բայց լավ, բողոքելու ժամանակը չի, անցնում ենք մաքրությանը, բոլոր դարակները բնականաբար հերթով մաքրում եմ և ապրանքները, որոնք ընտեղ էին, տեղավորում եմ, որոշակի փոփոխություններ իհարկե անում եմ ընթացքում։ Շատ էի սպասում նմանատիպ ֆորմատով ձեզ համար վիդեո նկարելու, որովհետև ինձ թվում էր, որ դուք սիրում եք, շատ հաճախ են ինձ գրում, Աննա ջան, աշխատում ես, գործ ես անում, այդ ընթացքը նկարի, մեզ հետաքրքիր է, օքեյ, այս անգամ ես դա կանեմ ձեզ համար, սա էլ են ձեռնոցները, որից քիչ առաջ բողոքեցի։ Այ Աննա, Աննա, հանգիստդ կորցրել ընկել ես մի տան, աղջիկ ջան, բայց ոչինչ, Это того стоило, անցան գործի։ Չեմ սիրում նոր գուբկաներ, միշտ ժոստկի կոշտ են լինում ու հարմար չի լինում։ Ընթացքում հաղորդում էին դրել, իմ սիրած հաղորդումն էին նայում, որ շատ չձանձրանամ, որովհետև ինքդ քո հետ լռության մեջ ժամերով գործանելը մի քիչ ձանձրալի կարող է երբեմն լինել։ Իհարկե նաև մտորում եմ այդ ընթացքում, Արտաշեսի մատիկը տեսակ կադրում, սիրում աչարաճը դիբաներ անել, բայց ամեն դեպքում հաճելի է լինում, երբ ինչ-որ հաղորդում եմ ընթացքում նայում։ Տանում եմ սրբիչի վրա շարելու, Արտաշեսը կպնում է, կադրը շարժում է, ես դա չէի նկատել, մոնտաժի ժամանակ նկատել եմ, բայց թողել եմ, շարունակում ենք։ Ինքներդ եք նկատում, ինչ մանրակրկիտ եմ անում, սա էլ իմ իդեալական փայլուն ափսները, իհարկե սա դեռ կեսն է, երևի կրկնակի էլ բաժակ ափսը դեռ դրվել է այդտեղ, անցնում ենք օրգանայզերը լվալուն, պատարակաղ դանակ գթալի, այս դարակը մի հատ ուզում էի կարգի բերել, սրբելիս նկատեցի, որ դարակի վրա բլոկվել են տեղեր կան, չհասկացա ինչի այդպես եղել, տեսեք այստեղ ցույց եմ տալիս, բայց ամեն դեպքում այդքան ակնառու չի, հա, շատ չի երևում, սա էլ վերջնական տեսքը մաքրած, սրբած, դրած, ինձ թվում է շատ հավես է ստացվել։ Ահա, ես նույնպես դասավորել եմ այս դարակները լրիվ, դռները իհարկե նույնպես ամբողջությամբ մաքրել եմ, երկար ցույց եմ տալիս, բացում ենք այս խայտառակությունը, ցույց եմ տալիս, ամաչում եմ և անցնում եմ գործի։ Սա էլ վերջնական տեսքը, Դավիթը պատրաստ կանգնած է, այնտեղ կոնֆետա տեսել, հոպ, թռցրեց, սա տորթերից պարագաների դարակն է, ներքևում էլ տարատեսակ սրբիչներ և ոչ միայն, դասավորեցինք, փակեցինք։ Այս դարակները նույնպես կարգի են բերել, սրբել, մաքրել, տեղավորել, բաժակները նույնպես փորձեցի հնարավորինս կանոնակարգել, դռները ևս մեկ անգամ մի հատ լավ մաքրում ենք վերև ներքևով, մի հատ նայեք այս դարակի վիճակը, կաստուլկաների դարակն է,
ամենաշատ օգտագործվող դարակներից մեկը, դա համար ամենաշատն էլ քանդվում է ինքը, սա էլ դասավորված վիճակում, տեսեք ինչքան քիչ կաստյուրկաներ ունեմ, իհարկե մեկն էլ սառնանում էր, այստեղ մի հատ կատաստրոֆա է, ցելոֆանները բացել են, ռուլոնը քանդել են ու արդյունքում այսպիսի վիճակ է, բայց մենք սա կուղենք, իհարկե Դավիթը ոնց թե կուղենք ասեց ու գնաց նորից քանդելու, բայց թույլ չեմ տա մի անհանգստացեք։ Գազոջախը, այս գազոջախըս հեշտ մաքրվում է, բայց շատ հեշտ էլ կեղտոտվում է, ու այս հատվածում ամենակիչն եմ օգտագործում այդ աչքը, բայց ինչ-որ հետքեր են եղել, որոնք չեն անցնում, ես չգիտեմ ինչի հետ է կապված, որոշեցի սոդայով փորձեմ ու իտողում ահագին մաքրվեց, սա էլ խոհանոցիս վերջնական տեսքը, ուզեցի հպարտանամ պատերը նույնպես մաքրել եմ, թեյնիկը, համեմունքների ամանը, աղը, սուրճը, մի խոսքով ամեն ինչ լվացարանը բնականաբար, վայ չեք պատկերացնի ինչ հաճույք է, սառնարանը սկիզա դատարկա, դիտավորյալ եմ այդպես արել, ուզեցի գնումներ չանեմ, մինչև չմաքրեմ, մաքրված է, ուստի կարող ենք արդեն սառնարանը լցնել, ներքևի հատվածը նույնպես մաքրել եմ, ուղղակի ցույց չեմ տալիս։ Բա լվացքի մեքենաս, առանց լվացքի մեքենա ես կյանք չունեմ, ինքը պիտի լինի մաքուր, քանի որ մեր ջուրը հետքեր է թողնում, վառաբանի վրա հաճախ կարող ենք տեսնել այդպես ջրի հետքեր, նոր սրբիչիկ, և որոշեցի, որ սա կկախեմ խոհանոցում, հենց որ նկարներ լինեն, անպայման հետագա վլոգներում կտեսնեք։ Այսքանով ավարտում եմ վիդեոն, մերսի, որ նայեցիք, հուսամ, որ մոտիվացվեցիք ու ինքներդ էլ կանեք ձեր մաքրությունը ու կասեք, վախ Աննա ջան, մերսի քեզ, պակա-պակա։